17 տարի շարունակ տեղից տեղ տեղափոխվելով 52-ամյա Եղիսը եւ նրա ընտանիքը արդեն մի քանի ամիս է ժամանակավոր կացարան են գտել Արմավիրի մարզի Ոսկեհատ գյուղում։ Այս կնոջ կյանքում դժվարությունները եւ առողջական խնդիրները սկսվել են դեռ մանկուց եւ շարունակվում են մինչ օրս։ Ես մահացած եմ եղել արդեն, մահացած 27 օր վերակենդանացման բաժնում հույս չի եղել, որ կապրեմ ու փրկվել եմ։ Սեփական խնդիրներն անտեսելով տիկին Եղիսը իր ուսերին է վերցրել ոչ միայն առողջական խնդիրներ ունեցող տղայի եւ հարցի, այլ նաեւ նորածին թորնուհու խնամքը։ 40 օրեկան ասիրտը վերահատված էլի պահում եմ։ Գիշեր ցերեկ թե վերիսա չեմ նեղվում։ Եղիսի ընտանիքում շարունակական դարձած խնդիրների եւ նորածին Եղիսի առողջական վիճակի մասին երկրի TV 1 Talk Show-ի տաղավարում անտեսելով խնդիրները կիսաբաց լուսամուտներից ներս։ 11 տարեկան եք կարծես եղել, երբ խնդիրները սկսել են, ու դրանք 11 տարեկանի համար շատ լուրջ են եղել առողջական խնդիրներ, որոնք մինչև հիմա կան, այո։ Մեր նկարանոց խումբը փորձել է հասկանալ ինչ է կատարվել։ Դուք ձեր տանը, ներկայիս տանը, քանի որ դուք հաջող եք փոխում բնակության հասցեն, պատմել եք այդ մասին։ Եկեք տեղափոխվենք Ոսկեհատ գյուղ։ Կուխնյայում ես որ աման եմ լվանում, ես իմ ձեռքով արդեն ամեն ինչը բարյատկինա։ Որ իրա հույսին անգնում, պետի նորից հետևից ես գամ ակրություն անեմ։ Մաքրություն անեմ, որ իմ ուզածով լինի։ Ասում ես, ասում չես նույնը մա։ Բայց անում է, ասելով էլ անում, ոչ չէ։ Ջաննեմ, անում եմ ես։ Ես որ գործ չանեմ, կմռնեմ։ Ես սիրում եմ գործանել, սիրում եմ նստել, չեմ սիրում, վապշե չեմ սիրում։ Մեկ-մեկ որ հիվանդանոցից դուրս եմ գալիս, դիալեզից, ոտով բարձրանում եմ մինչև սվետափորի տակը։ Հիմա ես այսքան գործին վրեմ որ աշխատում եմ, չէ՞ որ ոտով գալիս եմ, գնում եմ, էդի չեմ նեղվում։ Ես է թևս դիալիզը որ ընդունում եմ, թևից եմ ընդունում։ Նա էս շոր էլ չի հակա։ Հեսա։ Թևս։ Դիալիզը ստեղից եմ ընդունում։ Պրոտեզա երակս, երակ չունեմ։ Այս ստեղս կատետրներ են դրել, ինքամի չէ պրոտեզավորումը։ Ստեղեր։ Հիմա վատ եմ, չեմ կարող։ Այս ստեղեն շլանգ դրել, այ երիկամներս է 11 տարեկանից վիրահատում են։ Եսա, եսե երիկամներս, երկուսն էլ վիրահատված են, մեկը հեռացրած է, եսա, չեմ նեղվում, էլի ապրում եմ, փառք եմ տամ Աստծուն, որ շնչում եմ։ 11 տարեկանում սկսվել են այս խնդիրները, դուք այս վիճակում երկու տղա եք լույս աշխարհ բերել, տիկին Եղիս, ումից էիք սրտ նեղում։ Ոչ մեկից։ Բա ասում եք չի օգնում, չի անում, ես պիտի անեմ։ Որ հիմա երեխան ծնվելա, երևի դրա համար չի կարում շատ տենց օգնի։ Մանկամիտ է հիմնականում, ինքը ունի այդ հիվանդությունը, մեկ էլ… Ձեր երկրորդ հարցն է, չէ՞ Տաթևը։ Հա, երկրորդ հարցն է։ Փիրուզան առաջին հարցն է, նա էլ ունի խնդիրներ։ Չէ, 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 չէ։ Էն էլ է շատ ասել իրան, շատ ասել Տաթևիկ ջան, գոնե ինձանից սովորի։ Իսկ բացի Տաթևը այլ խնդիրներ ունեցողներ կան իր ընտանիքում։ Հա, իր քույրու եղբայրն էլ են տենց։ Ինձ մի բան զարմացրեց, երկու ամսական երեխան ձեր թորնիկը, ով արդեն հասցրել է սրտի վիրահատություն ունենալ։ Դուք նրան շարժում էիք բավական ակտիվ։ Հա։ Նման իրավիճակում երեխային կարելի է։ Մանկաբույժը ձեզ չի ասել, որ չի կարելի այդպես ակտիվորեն օրորել։ Ամեն ինչ էլ ասել, հա։ Հայրս խմած ժամանակ որ գալիս էր տուն, այտենց կարի վերանում, քաֆուն էր տալի։ Ում էր հարվածում։ Հարսին են ծեծում։ Բա դուք ինչ դեր եք կատարում։ Ես էլ էի խոսեմ, իմ վրա էլ էր ժաղայնանում, ինձ էլ էր խփում, քաշքշեմ էր։ Ձեր խորդ հայրն է, չէ՞։ Իսկ մայրիկի ու ձեր կնոջ հարաբերությունները ինչպիսին են։ Շատ լավ։ Շատ լավ։ Եթե ձեր հարսին ծեծում են, ձեզ էլ է բաժին հասնում, ոնց դուք ասում։ Ինձ էլ է հասնում։ Բա ոնց է այդ դեպքում լավ։ Ձեր կինը մայրիկ ասում է ամեն բան չէ որ գլխի է ընկնում։ Կարելի ասել որ ունի զարգացման խնդիրներ, դանդաղ է շարժվում, ամեն բան չէ որ ընկալում է, երեխային վատ է խնամում, նման խնդիրներ կան։ Ես ասենք որ ման ինչ-որ մի բան չի հասկանում, մարդուն ծեծելով չեմ բացատրում։ Հա դուք ճիշտ եք։ Այո, դուք ճիշտ եք։ Եթե հանգիստ եմ բացատրում։ Բոլոր դեպքերում հասկացանք, որ հարսիկը ունի խնդիր, բայց նրան հենց այդպեսին դուք ընտրել եք տիկին Եղիս, այդպես է։ Այ ընտրության մասին, քանի որ խոս գնաց տիկին Եղիս, Արսենի ո՞ր երրորդ ամուսնությունն է սա։ Երրորդ։ Առաջին երկու դեպքերում ինչը չէր հաջողել։
Ինքը չի հաշտվել հետները։ Արդեն ինչ է եղել։ Այն է եղել, որ ամենուր կռիվա ծեծում են, չեն կարում յոլ այդ հանք ոչ մեկս մեկի հետ։ Ով է ում ծեծում, ինչի համար, դա չենք հասկանում։ Կանիկս է կգա տաղավար կպատնի։ Նախորդ ամուսնությունների մասն է խոսքը։ Դե չհավանեցին, այտենց բաժանվեցին։ Դուք չեք հավանել, թե մաման։ Դե իրանք չեն հավանել, ես հավանելը հավանել եմ, որ հավանաշների չէի ուզի, չէի ամուսնանա։ Դուք տեղյակ եք եղել ներողություն, որ ձեր աղջիկը, ով առողջական խնդիրներ ունի, հարվածել նրան չի կարելի, ծեծի մեջ է ապրում։ Ծեծել են, այո, իր ամուսինն էլ, ամուսին կոչեցյալն էլ ծեծել։ Արսենը։ Չէ, իր ամուսինը հղի ժամանակ Մայկով, շալվարով, ասենք թե իմ տաթևիկն ասում խոսում, իմ մեծ աղջիկը հոսում չի խոսում, քացիներով խփելա։ Նոյեմբերի 25-ին Արսենը գնացնա մեծ աղջկաս տուն, թե ինչ պատճառով ես չգիտեմ, եկել են, տեսել են տաթևիկի մազերը քաշած պոլին, շատ կներեք ջրերը գնացած, ասել են տաթևիկ ինչ ա եղել, բա մաման ծեծելա գնաց, ուր տնից տենց այդ վիճակում իմ երեխուն թողե գնացելա։ Տաթևիկը հղի ժամանակ տարելա թոքաբորբ, եթե եկելա տեղը ես պետք ասում։ Սա հոչեք ժխտի։ Տաթևիկը տարելա, դուք բժիշկեք, բժիշկան երեք օրում, բժիշկան երեք օրում թոքաբորբ են բուժում, ինֆեկցիան պոշկայի մեջ եղելա 500, ասմա ես փող չունեմ 5000 դրամ տամ հանրապետականում կարծես։ Տիկինից մի բան այդ աղջիկ, եթե այդ պայմաններում դուք տեսել եք ձեր աղջիկը, տեսել եք, ինչ չեք հետ տարել, որ տեսել եք նման ձև են վերաբերել։ Ինչ մի տարի արգել են իրենց տունը գնալ, իր կոչեցյալ ամուսինը ինձ հայոյում ասմա դու ով ես, որ եկել ես ստեղ։ Մաման, տաթևիկին ամբողջ օրը շանց ծեծատամ, շանց ծեծ, դանակո մեջը դաժե ծակելա, խորովածի շիշով տաթևիկին ծեծելա։ Իրականում մայրը ծեծել է։ Հիմա չէ։ Բայց ծեծել է։ Հա։ Այսինքն այն պատմությունը, որ տիկին Եղիսը ձեր սկեսուրը պատմում է, որ ձեր շշով, դանակով հարվածել են, եղել է։ Բայց հիմա չէ, չի ծեծում։ Իսկ ո՞րն է պատճառը եղել։ Մայրիկի ինչի էր ձեզ հարվածում շշով, դանակով։ Ճիղան ասում է դրա համար։ Լավ, իսկ տիկին Եղիսի հետ կոնֆլիկտը ո՞րն է։ Խնդիրը ո՞րն է, ինչու է տեկին Եղիսը ձեր սկեսուրը ծեծում ձեզ։ Գագոյի պատճառով։ Գագոյն չէ, ասմային չարա Գագոյին։ Գագիկը ձեր սկեսրայրն է։ Կեսարնը։ Ահա։ Ասմային չարա, հա ինչ բան, ինչ էլ է ու Գագիկը։ Ինչն է պատճառը, ինչ արեք, Տաթև ջան, մենք ուզում ենք ձեզ լսել, դուք մի լարվեք, հանգիստ պատմեք, ասեք։ Ըղի վիճակում նվեր է սպանել են, մազեսս բնեք հաշել են։ Ո՞վ, ո՞վ։ Կեսարս ու կիսուրս, ինչի համար։ Չեմ ոթայեք ես։ Պիսրախը պետք է մազերած քաշի, ինչ էլ է։ Պաճառը սովորացնում։ Եղել ասում են պապա, մամա, ես էլ խորհուրդներ տալիս ենք, որ ցույց ենք տալի, բացատրում ենք, որ երեխան շատ լացում, այնպես ուշկեմիցը չեմ մնում, որ դա տիվիկի, որ երեխով զբաղվի, պապան ակնկալում պահում, ես եմ պահում։ Գիշերները պապան չի քնում, ինչ ժամի 4-5-ն էլ անցնում, երեխան պահում է, նույնն էլ մաման։ Հիվանդ գալիս է դիալիզից, մի րոպե չի կարում քնի, երեխուն է պահում, միջակը լավ չի լինում, այնպես վատանում է, բանանում, երեխով է լինում մաման, այնպես չի հասկանում։ Ասում ես էլ չուզում հասկանա, Տաթևիկը, թե ուշկե միտքը որտեղ ես էլ չեմ իմանում։ Կողը ճակճակագալ երեխին լացում է, ասում ես խոսա, չի ուզում խոսա։ Մենք ենք վեկանում սուսամանում, պահում եմ, երկում եմ, այդ զբաղեցնում եմ, քնում է երեխին։ Եղիսի գտնի աշկերը փակի բաբայի, ես ներկում եմ, ելքում եմ, սուսամնում, հետո քնում արդեն կամաց կամաց։ Արդեն այս տեսանյութը ընդհանրապես ինձ շփոթության մեջ գցեց։ Դուք ասում եք, որ թե մայրը, թե նրա ամուսինը, գիշերները երեխայի խնամքով են զբաղվում, ու միևնույն ժամանակ ասում եք, որ նրանք ձեզ ծեծում են։ Բայց այդ հակասությունը նորմալ է այս ընտանիքում, նրանք կարող են ծեծել և զբաղվել խնամքով։ Լավ, Մարիամ, որպեսի կռահելու դաշտ չգնանք, ես մի առաջարկ ունեմ մեր ծառայությունը, մենք բոլորիդ կարող ենք անցկացնել Պոլիգրաֆ սարքի միջոցով, պարզել, ով է սուտ խոսում, ինչպես։ Ես պատրաստ եմ, եթե ինձ ձեզ գործի տանեք,
Ճշտին միջև է ճշտ։ Այ պատրաստ եք անցնելու ճիշտ է թե սուտը։ Արսեն պատրաստ եք անցնելու ճիշտ է թե սուտը։ Տաթևը իր ի վիճակի է անցնելու դա։ Եթե 40 օրը լրացել է ծնդաբերը։ Երեխան 2 ամսական է, այո։ Իսկ վիճակը թույլ է տալիս դա, թե ոչ։ Մինչև Պոլիգրաֆ սարքի կիրառելությունը մենք անում ենք նախնական աշխատանք։ Այսինքն դա նաև լավ առիթ է հասկանալու մտավոր զարգացման աստիճանը, IQ գործակիցը։ Եթե թույլ կտա, ապա կանցկացնենք։ Տեսեք, դուք էստեղ ասում եք այո, Տաթև դուք էլ եք ասում այո։ Այո։ Ինքը չգիտի ինչի մասին է խոսքը, որ այո կամ չէ։ Դուք պատրաստ եք սարքին միացված պատմելու այն ամենը, ինչ մենք ձեզ կհարցնենք, պարզելու համար դա ճիշտ է թե սուտ։ Այո։ Շատ լավ։ Դուք բոլորդ ասացիք այո, եւ ձեր այոն այո կլինի, երբ որ դուք նկարահանումներից հետո համաձայն եք անցնելու այդ աշխատանքը։ Եթե դուք դա անեք, մենք կհանդիպենք եւս մեկ անգամ ապացուցելու կամ հերքելու ձեզանից յուրաքանչյուրին հասցված մեղքերը եւ մեղադրանքները։ Տիկին Նունե, դուք էլ պատրաստ եք։ Լավ, ինչպես կզարգանան իրադարձությունները ցույց կտա ժամանակը, իսկ մենք էլ դրա մասին կրկին կպատմենք այս տաղավարում։ Սակիսաբաց լուսամուտներ, եթե ունեք հարցեր, որոնց պատասխաններ եք փնտրում, եկեք դա անենք միասին։ Առողջ ու երջանիկ եղեք, հանդիպենք ցտեսություն։